Բարևս Էլինանամ, դուք գտնում ես իմ ալիքում, ոնց հասկացաք վիդեոյի վերնագրից, այսօր ես նկարում եմ ամբոքս. Այսօր ես նկարում եմ back to school, դե ավաղը չեմ իսօր մենք արդեն դասինք, սեպտեմբերի մեկնա, ասեմ, որ ես երեկ արդեն գնացել եմ ու գրքերը ստացել եմ, ուղղակի հիմա ինձ մոտ չի, դրա համար չեմ կարող ցույց տալ, բայց ինձ չի թվում, որ գրքերը ձեզ շատ հետաքրքիր է, ես փոխադրվեցի 15-րդ դասարան, կոմենտներում կարող եք գրել, թե դուք որ դասարան տեղափոխվեցիք, ինչև ձեր շատ չխոսեմ, այսօր միասին կբացենք այն ամեն ինչ, ինչ որ գնել ենք դպրոցի համար, ասեմ, որ շատ մանրամունների գիչ մի այդտենց գնումները ցույց չեմ տա, դե որովհետև հետաքրքիր չի, մի խոսքով եկեք սկսենք. Ուրեմն եկեք սկսենք այս փոքր բաներից, այստեղ ունենք այսպիսի սվիչ մեծ փոքր, հաջորդը այստեղ ունենք այս նատիկները, դե ես էլ չբացեմ, ուղղակի սենց նայեք, սենց տարբեր գույնի նատիկներ են այստեղ, հաջորդը սա է, սա իրական ես չգիտեմ ինչ է, երևի էրիկի ինը, մարկեր ես, հիմնական ստեղ մեծ մասը էրիկին են, քանի որ 12-րդ դասարանում առանձնապես այնպես շատ բաներ էրիկ չեն գալիս, հաջորդը դա ես մատիտն է, այ ես մեկը հիմա ես ձեր համար կբացեմ, եթե մեկը շատ հետաքրքիր է, նայեք ինչ-որ սենց կանոնի նման է, ու շատ-շատ լավ է գրում, իմ իջալուց էլ ասեմ, ստեղ ու արդեն դե սենց գրիչներ են, մի խոսքով, բայց գրիչների երկու հարցից կտամ, յուրահատուկ էս գրիչնա, դավինչի գրիչներից է, մեկ էլ էս գրիչը ինձ շատ-շատ հետաքրքրեց, ինքը սենց որ շատ իրնինիք, ինքը սենց սերմերով գրիչներա, ու երբ որ գրիս վերսիոսնես, կաղաս էտ սերմերեց հանել, ես չգիտեմ, թե էտ ինչի սերմերա, մի խոսքով իրանք հայկական են, էկո տեսակ գրիչներ են, ու ես էլ գովաս չի, բայց շատ հետաքրքիր են ու բավականին լավ է գրում ասեմ, եկեք անցնենք տետրեժին, ստեղ ունենք սենց կանաչ տետրեր բավականին շատ, պետք է աշխատանք գույնը լինի, ուղղակի դրանք սենց չեմ բերել, հետո այստեղ ունենք կազմեր, կազմեր դե ինձ իհարկե պետք չի, 15-րդ դասարանում ես երիտե էյիկի համար է, ու եկեք արդեն անցնենք մեր տետրերին գույնս գույն, այստեղ ունենք այսպիսի տետրեր, հիմա ես տեսնենց ուղակից կտամ, դա սրանք էրիկում է, սրանք նրանք այստեղ, այստեղ ամեն առարկայի համար ունենք իրենց տետրերը, սնգոր գրաճավություն, սնգորներն են, սրանք ունենք ու ասան որ որակները բավականի լավնենք շատ պապուկան, ու այստեղ ներսիմնայալ իրենց նիջարոց կան բանաձևեր ամեն առարկայում է, ունենք սա ֆիզիկանա, հետո այստեղ տեսնենք ես ինչում, այստեղ կան սենց բաներ, ես բիոլոգիան արդեն, այս գիոմետրան է, դամս թե ուրեմներ էր գրած, այստեղ անգրերինի հետև է phase over payment, հանդստայում որ անցած կնինեք, այստեղ ժամանակաձևերն են, շատ իրականում այդ շատ օգնելի է, ու դե ես էլ արդեն հանրահաշի մեզ տետրից ինձ ապտեք մի խոսքով սրանք սենց, ու այդ տետրերը այդ քանով չվերջացան, ես տանում գեոգրաֆիա, 52-80, քիմիա, հուսերեն, լիտերատուրա, շատ հետաքրքիր է միջոցից, ինձ թվում է կարող եք ընդամենը սենց ամեն առարկայի համար իրանը վերցնել ու համել չեք խառնի, հեշտ կլինի, հետո ես տողում եք սենց տետրեր, ես իրա շատ լավ, որտեղ սենց ծալովողա, ինձ հիմնական հենց տենց ապետ կկալիս, ես տեղելի, ես իմ ասաց տեսակի, ես տրանք տեղ աշատ հատին նայցինք, հաջորդում սա, սրանք արդեն երևի էլի երիկի, այս էլ ա, այս անգլերենի հանդարած ինչում, այս էլի պատմություն, ու արդեն եկեք անցնենք իմ ամենասիրած բաժնին,
Այստեղ ունենք սա, ու մենք ենք հաստեն, դե ինձ հաստապետ է։ Ու պարապունքների համար էլ նաև մի սիրուն է։ Ու այստեղ լավ է նա, որ շատ փափուկ է միակ, որտեղ հիմնական հաստետրերը կոշտ են լինում, շատ չոր են լինում, բայց չէ, ես այնց չէ։ Ես սերվիթե մեջնի դին ամենա շատ մատում կանիս, որտեղ գույները զվերջես մամուշակը գույնի հանդեպ սերամոտը սարդնացել, այս մեկը որ դասին, եթե սոված լինեք, ինք նայք, այս մեկը, սա սրանք եթե նկատում եք, էլի ամեն մեկը իրա առարկայի անունը վրան գրվածալ, հոսքով չգիտեմ ինձ մեզ իրական այս սկան տետրերը պետ կգան թե չէ, բայց ամեն դեպքում։ Դե հիմա եկե կարանցքեն անցնենք շորերին, պայուսակին, մի հոսքով տանում ինչ։ Ասեմ, որ իր դպրոցական սարուչկան էլ բան տանել չեմ կարողանում, դե մեր դպրոցում էլ արդեն 12-րդ դասարան, բնականաբար ոչ մեկ չի նայում, թե դու ինչ ես հարգել, բայց դե ամեն դեպքում ես սովորական սպիտակ վերքը, որով էլ կարճա, մաղականին, կաղաս թորին ես նիչից տեսած նիսկ, ու իմ ամենասիրելի ես շորտիկը, ինք շատ հարմարա էլի կողաց թոնյայի մեջ, թե ինստագրամիս հետևում եք, էլի Մարտիրոսյանը ես շորտիկով նկարներ կտեսնեք, շատ շատ եմ սիրում, որովհետև շատ հարմարա, ինձ որ թողնեն, ամեն օր ես կհագնեմ, նա խոսքով ես երկուսը, դե կոշիկներն էլ արդեն չգիտեմ, հետո կվորոշեմ դրան։ Իսկ պայուսակը հավանաբար դե չի փոխվել, էլի սպիտակ պայուսակն է, էլի ամենասիրած ու լավն էլ է, որ ինքը մեծալու ես կարողանում ինչ եմ ինչ տեղավորել ու պարապունքի սովորին էլ այդ գրքերը կարողանամ տեղավորել, ինքը ունի սենց դիմացից շատ ու մեծ սենց գրպանի, ահա, ու ես ես պայուսակը շատ շատ եմ սիրում, որտեղ ինքը համ սիրում է, համ ամեն ինչ կարողանում եմ իր մեջ տեղավորեմ ու կողքից է հենց տեղունի ջրի շիշին համար։ Ինքը ոնց որ հասարակ չի շատ, բայց հենց շատ դպրոցական, հենց այդքան էլ փոքր չի ամեն դեպս, սիրենք ստեղ։ Ու վերջին բանը դե այդ ջրի շիշն է, իրականում ինձ թվում է, որ ես ջուր չեմ տանելու, բայց ամենայն դեպս քամի շոգա, ինձ թվում է ինքը ինձ հետ է լինելու, սրան երևի թե արդեն գիշեք, նախորդ վիդեոյից, երբ որ բացում էինք ծննդյանս նվերները, եթե չանպայման գնացեք հետ նայեք, նորից վերադարձեք, ու երևի թե այսօրվա համար այսքանը։ Այս օրվա համար պատրաստել եմ այս քանում, ձան հավանեցիք, չմոռանաք դնել լայքեր, հետևեք իմ էջին, հետևեք իմ ինստագրամի էջին, Էլին Մարտիրոսյանը, ես ներքեմ լինքը կթողնեմ, ու նաև իմ լայվերի էջին, ճիշտ այնտեղ հիմնականում հիմա շատ պասիվ եմ, ինստագրամով եմ հաճախակի լայվեր անում, այնպես որ հետևեք, որպեսզի բաց չթողնեք, ու հանդիպենք շատ շուտով, բակա։